Ինտրավանդրությունը օրինական կա։ Տես, օրինակ բրբանկից որ դուրս եկան Գլենդրից, իշ լավ եղանակ էր։ Ճանապարհին էլի անպամած, пасмурно. Ну, а я бы сначала поприветствовал наших подписчиков. Сказал бы спасибо вам большое за просмотр, за ваши комментарии. Нам очень приятно... Не надо это говорить, но нам очень приятно то, что вы пишете так подробно, вовлечены в процесс. Сегодня... Ինձ անտակ թանեց էլի, ասեց այդ տղա, հələ միած սկսի շնորհակալությունից։ Сегодня мы направляемся в город Фрезно. Аргиз, вперед. Уважаю старейшин. Конечно, старших надо уважать. Суренджан, тебя тоже это касается, ты вместе с нами едешь. Вообще, в целом, Фрезно славится армянской общиной. Насколько я знаю, это первая община в Америке, армянская. То есть армяне начинали с города Фрезно. Да. Մենք ոչ թե բան ռասուժդաց անենք, այլ իրանց հյուր որ գնանք, իրանք դրա մասին կպատմեն, չէ։ Ֆրեզնո։ Фрезно! Ասած է մտանարանտը ճանապարհ։ Հաղորդման հովանավորներ Next Gen Vision, Glendale-ում ճարտարապետական ընկերություն, Roser, մազերի հարդարման պրոֆեսիոնալ կոսմետիկ միջոցներ տղամարդկանց համար։ Գնում ենք Ֆրեզնո, Վիլյամ Սարոյանի հայրենիք, եթե կարելի է այդպես ասել։ Ճիշտ ասած, ես Վիլյամ Սարոյանի մասին իմացել եմ դրոսական տարիներից. Великий армянский писатель, ну я так называю, многие американские называют, обязательно посетим дом музея Վիլյամա Սարոյանը։ Բայց 5 րոպե առաջ ոնց որ եղարակ ուրիշ էր, ես ինչա եղավ։ Биполярное расстройство։ Միշտ ճանապարհներին մեր մոտ ձեր սուր կա, որովհետև սուրոն քնած, հա։ Ես ուզում եմ պաշտոնապես դիմեմ Սուրոյի կնոջը, Կարինա։ Кристина! Կարինա, Կրիստինա, Մանո, նույն անունը չի։ Սարգիս Չես տղեն չի քնա։ Ապե, ես խնդրում եմ, էլի։ Իմ ազգանունը Քարտաշյանն է, կնոջ անունը Քրիստինա է։ Ես քրաշեմ։ Այդ դրա համար էլ չեմ դիմում, հա։ Ուրեմն Ֆրեզնո անընդհատ մեզ զանգում են, ասում են երբ կհասնենք։ Դուք էլ կարող եք հասնել, երբ կհասնենք։ Ժամուկեսից հասնելու եք, բայց մեր հաղորդումը 20 րոպե է։ Մենք ենք ժամուկեսից հասնում։ Ու շատ լավ ծրագիր եք պատրաստել։ Հայերը միացեք հայեր, հայկական հաղորդում, պրարմյան։ Մի տարի Ամերիկայում եմ, բայց Ֆրեզնոյի պես այտենց հայեցի քաղաք հրա չեմ տեսել։ Երևի մենակ Գլենդելն է, որ պրոստը քանակով են մեծ հայեր։ Ասում են Գլենդելն է, չէ, հայերի կենտրոնը, տենց։ Բայց իմ համար եթե Ամերիկայում ասոցացվում է հայերի հետ միտեղ, առաջինը դա Ֆրեզնոն է։ Ես ուզում եմ ասեմ, որ այս հարցազրույցը ես հայերեն եմ շարունակում, փորձում եմ չմոռանամ իմ լեզուն ու փորձում եմ ճիշտը սովորեմ, որովհետև եթե ես հասկացեմ ախրակարգ լեզուն զարգացել, որ հեշտ բամա դուք չեք հասկանա։ Քանի բան պատմեմ, ասեմ, այստեղ եմ քնած, սա ախրակարգ լեզվով դժվար գալի։ Արդեն դու չես հասկանա։ Остановились буквально 2 минуты назад и сразу, пожалуйста, поезд. Сейчас вас ждет красивый кадр. Саркис, скажи что-нибудь под этим кадром. Տեսեք ինչ պայմաններում եք աշխատում, արագ դրոնը, поезд идет, дрон запускаем. А չի մի անում։ Ոնց եկանք հասանք Ֆրեզնո,
Շատ հասարակ նստանք ավտոն, խոտ տվինք, կազզավատ արեցինք, շատ թեթև հասանք Ֆրեզնո։ Саргис, где дом? Вот дом, вот О, дом. вот этот? Да. Turn right. Okay. Turn right please. Սուրեն սովորի անգլեր են, ախպերս։ Что получается, Мазерати? Да, Мазерати. Настолько все серьезно, Да, да? конечно, сидит. Сань? М. Первая буква в Բայց алфавите. մենք եկանք Չոբանյանների ընտանիք, իրանք այսօր կարելի ասել մեր գիդն են լինելու, փորձելու են այնպես անել, որ մենք Ֆրեզնոն ավելի լավ ցույց տանք ձեզ։ Բայց իրոք այս մարդիկ գիտեն որ մենք եկել ենք։ Իրանք ունեն 7 երեխա, 6 աղջիկ եւ մի տղա։ բայց բավական է չիմ տղան, տղայից հետո էլի աղջիկ։ Հա, օ, դա շատ լավ։ Good morning. 7 աղջիկից ո՞ր երրորդն եք դուք։ 7 աղջիկ չի։ Առաջինը։ Մամանա։ Ոնց մաման։ Հատեց, բայց դասարանցի Լիլիթն է, մամանա ինքը։ Ես իրան։ Դուք 7 երեխա ունեք։ Հա, դու հասկանում ես, որ մենք արդեն շատ մեծ ենք ու բավականին խելք պիտի հավաքենք։ Հասկացա՞ր։ Լավ, առաջին շոկը անցանք, եկեք ամեցեք։ Հա, Սուրեն, մամայի մամանա, տատինը։ Բարև ձեզ։ Դուք 7 թոռ ունեք։ Ասիկա 11։ 11 թոռ։ Գիտես ինչ ամենահետաքրքիրը, նա որ մտնում ես հայ տուն, ասենք նա հիմա որ մտնենք ամերիկացի տուն, չէ՞ օրինակ։ Մենք կմտնենք, օй, բարև ձեզ հայ, բան։ Sorry, hi, Հա, ասենք իսկ թե ոնց որ մտնում ես արդեն sense Չէ, բայց ստանավարի չի նշանակում։ Հա, Չէ, ուզում ես նստես, բան, sense ինչ կա ժողովուրդ։ Ոնց եք։ Ունես էլի։ Надо по армянским традициям выпить кофе и приступить к работе. Okay, բայց մի րոպե, պարմյանսկիմ տրադիցիա որ կոֆեն դնում են, պետք է ելնենք գնանք։ Մեզ շատ մեծ հաճույքով դիմավորեցին, կոֆեն էլ դրին, փախլավան էլ դրին, էլ չգիտեմ, սուշին էլ բիլը պատրաստեցին։ Ես հայկական ընտանիքի մեջ առաջի անգամ եմ սուշի ուտում։ Գժվելու ընտանիք են Չոբանյանները, գժվելու։ Կոֆեն խմեցինք։ Кофе разбудил нас. Все, пойдем. Հիմա ասում եմ Какой план? պակոն եմ, հա։ Какой план? Սարոյանի տուն թանգարան։ Заехали в дорогой район. Здесь живут самые богатые люди в Фрезно. Посмотрите просто на архитектуру, на дома, на их размеры. Просто нет слов, чтобы описать такую красоту. Одни замки, дворцы. Дыхание сбивается, когда видишь такие большие участки. Настолько все красиво, чисто. В этом большой плюс Америки. Посмотрите, маленький городок Фрезно, но при этом посмотрите на роскошь, которая нас окружает. Я даже боюсь представить, сколько миллионов долларов стоят эти дома. Դե հասանք Ուիլյամ Սարոյանի տուն թանգարանը, ինքը այդքան հարուստ չի եղել։ Եղել է հասարակ տուն։ Founder by Artur Ջանիբեկյան։ Այսինքն հիմա այս տունը Artur Ջանիբեկյանին է։ Չէ, Արտուր Ջանիբեկյանին է, չի, ինքը գնել է այս տունը, ինքը мշակութային արժեքների հովանավոր է։ Артур Джанибекян – это владелец или совладелец холдинга ТНТ, где Comedy Club, вот эти программы. Да, ну молодец։ Փոքր տուն է, թվում է թե այնտեղ այդքան բան ներկայացնելու չկա, բայց այնքան պատմություն կա, այնքան ջանասիրաբար են կառուցել, 2-3 սենյակ մտնելով դու մի անգամից մի ամբողջ պատմություն իմանում ես։ Վիլյամ Սարոյանի մասին ես լսել եմ, բայց չեմ խորացել ու չեմ իմացել, որ ինքը գրող է։ Բայց ինչ խարիզմատիկ տիպ է, չէ։ Ազգը շատ հայտնի է ազգանունը, հա, դա ախրկալագու լեզվով ինքը ազգս է։ Հայրը շատ շուտ է մահացել, Մարի իրան որբանոց է տվել, 4 երեխաները 5 տարի որբանոցում են ապրել։ Հետո մայրը հետա գնացել վերցրել է, սա հենց իր կինն է, ում հետ 2 անգամ ամուսնացել է, բայց արդյունքում նորից բաժանվել է հրյա երկինը։ Հիմա իրան ծերուններ ունեն, ասենք թող։ Տղա ունի, աղջիկ ունի, աղջիկը մահացել է, տղան Լոս Անջելեսում է, բայց այդքան կապ չունի հոր հետ։ Շատ վատ է խոսում հոր մասին։ Թատերական ինստիտուտում իմ ուսումը
Սարյանի հետ ուղիղ համատական կապ ունեցել։ Արմեն Էլբակյան իմ դասախոսը ինքը կարելի ասել լավ Սարոյանագետ է։ Ինում մեր լսարանում 4 տարի որ ես սովորել եմ, անընդհատ Սարոյանի շունչ է եղել, հա, ու բեմադրությունների մեջ եմ ես եղել, խաղացել եմ։ Միակ մարդն է, ով նույն ժամանակ եւ Ռուսաստանում եւ Ամերիկայում իրանով ստեմպ ունեցել։ Ուրիշ երկրորդ մարդ չկա նման։ Իր գրքի բոլոր կազմերն են 25 լեզուներով թարգմանվել են իր գրքերը։ Цвета, которые подобраны, очень стильно выглядит. Вот это. Вот это. То есть, ну, чувствуется вкус. Уникальный человек. Первый раз, кстати, вижу армянина с такими усами. С такими длинными. А здесь должен был быть продукт Роусер. Այդտեղ ունենք իր դիմապատկերը, որը աշխարհի ամենափոքր դիմապատկերն է, դա բրինձի հատի վրա։ Ես ճիշտ ասած սկզբից պատկերացնում եմ, որ տուն թանգարանը Վիլյամ Սարոյանի կլինի այնպես ինչպես թողել է, այսինքն կմտնեն, կտնենք իր սեղանը, իր տամ գրքերը, չգիտեմ, իր խոհանոցը, բայց երբ որ մտանք ես ուղղակի ապշեցի, որովհետև շատ հետաքրքիր լուծում են գտել, շատ ֆուտուրիստիչնի, ինչ դե։ Լինում է այն թանգարան գնում ես, ասենք, տենց մի քիչ historical բաներ ասարկած, ու այդ բաները ճիշտ ասեմ ինձ այդքան հետաքրքիր չեն, ես սիրում ավելի մոդեռն։ Ու այստեղ մտա ես զարմացա, ասենց բան ես ոչ մի թանգարան չեմ տեսել։ Ուզում եւս մեկ անգամ Արթուր Ջանեբեկյանի շնորհակալություն հայտնել, որ այդ արժեքը պահպանվել է։ Վերարտադրվել է 3D printer-ով այն քարերը, որ ինքը հավաքել է, նկարների մեջից Արթուր Ջանեբեկյանի թիմը ընտրել է ու վերարտադրել ոչինչ սիրուն այնպես դիզայնով քարը, բայց ինքը իսկական չի։ Խաղացող ա եղել ու տենց կորցրել է սա։ Այդ թվականներին $50,000 ա գրվել, որը համարժեքային է 5 միլիոնից ավելի։ Ասելա մարդուն հերոսացնելու կարիք չկա, ոչ էլ վատացնելու։ Մարդը անում է այն ինչ որ անում, առավոտ վերակենում, ատամներն է լվանում, գնում է գործ։ Ինքը ցույց է տվել մարդը ինչպիսին է, ավել բան չի արել։ Հեքիաթներ չի պատմել, չի հերոսացրել, մեկին չի գցել, մեկին։ Ինքը գրեթե ոչ մի հատ բացասական կերպար չունի իր գրածների մեջ։ Ինքը թողում է, որ դու հասկանաս, այնց է, որ քո համար ճիշտ, մյուսի համար միգուցե սխալ։ Ուզում ես Վիլյամ Սարոյանի հետ նկարվես։ Հա։ Կանգնի ստեղ։ Ничего себе, что это? Ապը քաշում ես, հա? Հա, մի վայրկյան։ Արա, ասես բան չկա։ Իրան նայ վերև նայ։ Վերև նայ, ժպտա։ Давай я теперь. Видео или фото? Չկա Սարոյանը ապեր։ Ոչ չկա։ Ապա հետ ձեռդ գարաժից տենկով տար էլի։ Դա հենց իր ձեռքով Վիլյամ Սարոյանը տնկել է։ Այս ծառերը ուղղակի հիմա ձմեռ է, այստեղ այս ծառերը չոր չեն։ Какие фрукты растут здесь? Что? Какие фрукты? Լիլջան կարալյոկ էր, չէ՞։ Լիլիթը Ֆրեզնոյում շատ կարևոր մարդ է։ Ես զարմացած եմ ինչի միջև հիմա քաղաքապետ չի Լիլիթը։ Իրան վստահված է Ֆրեզնոյում գիդի դեր, այսինքն ինքը հայերին եւ ցանկացողներին ամերիկացին, ովքեր ուզում են։ Նա ծանոթացնում է մեր մեծագույն փիլիսոփա, մտավորական, ստեղծագործող Վիլյամ Սարոյանի հետ, թե ինչպիսին է եղել, ինչ պատմություն է անցել։ До этого я вообще не слышал про Вильяма Сарояна. Դες ջահելությունը, շփվեք, էլի, իմ նման տղեկ հետ շփվեք, ախպեր ջան, շփվեք, ու ես բացի լավից ձեզ ոչ մի վատ բան չեմ։ Չապալախ կարածխպես։ Չի, ապեր, չի, ցավ։ Սա բան չանես վրա։ 5 րոպեից Ֆրեզնոյում ախակալակները կհավաքվեն։ Теперь у проекта Джанапар есть вот такой баннер, который мы сохраним. И это будет часть нашей истории, то, что мы здесь были. Мы сейчас приехали в армянскую школу. Սամի հայ։ Էլի սարի, դե պատմի դե դպրոցի մաս։ Առաջնա 50 րոպե հայերեն կա։ 50 րոպե հայերեն։ Okay։ Հետո մի 30 րոպե երգի դաս կա։ Այստեղ վրեստինգել կա, հա, նայում եմ։ Չեխ։ Տիկին Մարգարիտ հայերենի դասատուն եք։ Մեծ տեղերքին ընդունում եք փոքր դասարան։ Մենք ունենք շաբաթօրյա դպրոց, որտեղ եթե ուզենաք շաբաթօրերը կարող եք գալ եւ սովորել։ Ես Ռուսաստան եմ մեծացել, հայկական դպրոց չեմ սովորել, գրել, կարդալ չգիտեմ։ Okay, եկեք մա դասին նստենք էլի իրեքով։ Հեսա ցուցափայտից ունենք։ Դուք երկուսով նստեք, ես հիմա պետք չեմ այդ դասերին։ Լավ։ Ինչ է Երևանի բուն անունը։ Երևանը քանի տարեկան է եւ
Համեմատենք Հռոմի ու Բաբելոնի հետ։ Երևանը 2750 տարեկան է, Արդեն 50 չի։ 51, Ոչ։ 52։ Որ թվին է հիմնադրվել Երևանը, որ թվին է կառուցվել, որ թագավորի Окей, Google. В каком году основали Ереван? Մեր թվարկությունից առաջ 781 Հա 781 թվական։ Հիշեցի։ Հիմա 2023 թիվն ենք։ Քանի Okay. տարեկան կլինի։ Ոնց հաշվի, գոնե մաթեմատիկա է, էսի հաշվի։ Чем ты нам можешь? 2023-ից հանի, չէ, չես բան։ Հանի չէ, հանի չէ։ Այնտեղ 0 կամ հատ։ Այսի մեր թվարկությունից առաջ է, պիտի okay. գումարեք Պիտի գումարեք, այո, 781 թվականին, Գումարում եք կլինի 2023։ 2804 տարեկան։ Որ բանաստեղծն է ասեք, անք պիտի լինենք ու դեր շատանանք։ Սևակ։ Այո, սևակը։ Իսկ որ բանաստեղծն է ասելով հայ ժողովուրդ, քո հաղթանակը քո միասնական ուժի մեջ է։ Այ չեմ կարող ասել։ Հիմա պետք է գուշակեմ։ Եղիշե Չարենցն։ Չարենցն։ Եվ Եղիշե Չարենցը ունի բանաստեղծություններ գրված այդ նախադասությամբ։ Եվ դրա համար իրեն բանտարկել են, որովհետև ինքը այդ գաղտնի նախադասությունը գրել է իր բանաստեղծության մեջ։ Շատ շնորհակալություն։ Դեպքեմ, սիրով։ Արա, բայց դպրոցը վերջն էր իսկականից։ Դպրոցում չի եղել արդեն երկար տարիներ։ Երբ գնացել եմ Հայաստան ու գնացել եմ գյուղ, չի եղել այդպես դեպք, որ ես չգնամ իմ դպրոց։ Անկամ եթե չի ստացվել, որ ես մտնեմ ներս, ես ուղղակի կողքով անցել եմ։ Նորից հիշեցի իմ դասերը, բայց էսի հայկական դպրոց էր։ Ու իմ համար շատ հետաքրքիր էր, ես չեմ եղել հայկական դպրոց, ծնվել ու տեղափոխվել եմ միանգամից։ Իմ համար, ասենք, հայկական դասատուն մի քիչ ոնց որ հետաքրքիր է թվում։ Ֆրեզնոյի դաունթաունը շատ սիրուն է ու շատ հին է։ Ֆրեզնո, քաղաք Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում։ Հիմնադրման տարեթիվը 1872 թվական։ Բնակչությունը մոտ 550,000 մարդ, որն էլ նրան դարձնում է Կալիֆոռնիայի խոշոր քաղաքներից մեկը։ Сегодня мы находимся в самом центре города, и буквально с 3 сторон окружают разные сооружения. Сейчас я вам про все расскажу. Это, значит, резервуар, где хранилась вода. В 1864 году, судя по Google, построили этот резервуар. С 2001 года это сооружение превратилось уже как в достопримечательность города. Справа от нас мемориал. И буквально справа от него находится тюрьма временного содержания, ну, можно сказать, СИЗО. Ես ոնց հասկանում եմ մի Ֆրեզնո մի Սարոյան, Ֆրեզնոյի downtown-ում նաև թատրոնի շենքը, արվեստի շենքը կոչվում է Ուիլյամ Սարոյանի անունով, նաև իր ստորագրությունը պատի վրա դրված է։ Հայերս ոնց ենք պատկերացնում Սասունցի Դավիթի արձանը։ Այստեղ Ֆրեզնոյում էլ կա Սասունցի Դավիթի արձանը, ես չեմ ուզում մեկնաբանել։ No comment։ Դուք ասեք, ու գրեք տակը։ Լավն է թե վատն է։ Ձեր դուր գալիս է թե չէ։ Ես կարծում եմ, որ մենք ուր էլ լինենք, ինչով էլ զբաղվենք, ինչքան էլ նույնիսկ ասենք, որ մենք թեթև ենք այս կյանքին նայում, սենց ենք անում, նենց ենք անում, բայց մեկը կան արժեքներ, որտեղ որ լինես ու դա առնչվի քո տեսակի հետ, դե անպայման գնաս։ Ֆրեզնոյում շատ կարևոր եմ համարում յուրաքանչյուր հայ եթե գնա, անպայման այցելի Թեհլերյանի գերեզման, ով այնտեղ իր հարգանքի տուրքը մատուցի, շատ տպավոր չէ, շատ հուզիչ էր։ Մոնթե Մելքոնյանի ծնողներն են այնտեղ թաղված, այս քարը ի պատիվ Մոնթե Մելքոնյանի հետ դրված, այստեղ գրված է, բնականաբար բոլորս էլ գիտենք, որ Եղաբուլրուն է հերոսը թաղված, ու մի շրջան եղավ, հիշում եմ, որ հոպարը զանգում էր, ասում էր այն մարդ ամեն երկրորդ երեխաանը Մոնթե էին դրում։ Ու հիմա որ ես գնում եմ Մարտունի, Մոնթեները շատ են։ Թող Մոնթեները շատ լինեն ու ոչ մի Մոնթե թող չմահանա, թող ապրեն ու հերոսանան։ Ինչ է հիշացնում այս հուշարձանը։ Ինչ է հիշացնում։ Էսի միանշանակ Ծերնակաբերդի
Копина. Да, и здесь есть небольшая информация про основателей. Это Мурат и Элизабет Պետրոսյան։ Մի խոսքով միլիոն ու կես զոհերի հիշատակին այստեղ նաև պատմությունն ա գրված, այն ինչը որ դուք չգիտեիք, այստեղ կարաք սովորեք պատմությունը։ Նաև էս էլ հավերժության մեր նշանն է։ Կարողացել են այստեղ պահպանել հայությունը, Ու այս քարերն համոզված եմ որ Հայաստանից է բերվել։ Ըստեղ համոզված էլ հաստատ, սա Հայաստանից է բերված։ Ու իդեպ ասեմ շատ հետաքրքիր լուծում է ջրերը։ Էլի ամերչությունա խորհրդանշում էլի։ Տեև այստեղ մի քիչ դժվար կլներ կրակը թույլատրել, որոշել են ինչ անեն, որ կրակի փոխարեն մի բան լինի ջուր։ Կարևորը սիմվոլիզմն է, էլի ինչա խորհրդանշում, հավերժ парք։ Թող էլ ոչ մի ցեղասպանություններ չլինի, մարդիկ ապրեն խաղաղ, խաղաղություն լինի, որովհետև էլի Լեոպոլդի խոսնը, ребята, давайте жить дружно. Да, мир должен процветать и жить в добре. Мир должен жить в мире. Вот. Мы проезжали армянскую церковь и решили остановиться, показать вам всю красоту. Каждый камень привезен из Армении. Ես այստեղ համերգ եմ տվել Ֆրեզնոյի հայերի համար, Պարուր Սևակ ներկայացումը։ Սա մեր հայկական առաքելական Սուրբ Պողոս եկեղեցին է։ Ֆրեզնոյի հայերը ավելի շատ հավատացյալ են, էլի, ու իրանք շատ ավելի եկեղեցի են գնում, ավելի ավանդույթները պահպանում են։ Այնտեղ էլ մեր ավետարանչական եկեղեցին է, որ հեսա կարան գնանք մի հատ էլ տեսնենք։ Սուրոն պետք չարի։ Առանց սուրով ու կարած գնաց։ Սա էլ ավետարանչական եկեղեցին է։ Միացյալ Նահանգներում ու մասնավորապես Ֆրեզնոյում հայերին շատ են հարգում, որովհետև հայերի դերը նշանակությունը շատ մեծ է, ու հայերը շատ մեծ լումա ունեն։ Փաստորեն պարզվեց Ֆրեզնոյում նաև կա կենդանիների գերեզմանոց, որտեղ հաղում են իրանց թութակներին, ձկներին, շներին, կատուներին, դաժե քամելիոններին։ Հիմա մի հատ ուսումնասիրենք։ Սուր դու ո՞նց ես նայում սրան։ Ես շատ նորմալ եմ նայում։ Ոտերդ մի դիր վրեն։ Ապա իսկ էլի դու ինչ որ մի հատ հարցում դիտողություն չանես, էլի պրոստը Ինչ անեմ ես մարդ։ թող դնեմ, ես ասեմ վայ ներողություն Թութակ ջան, մի Բայց չես ասում ներողություն։ Դա չեմ դրել։ Ու այնտեղ շատ հետաքրքիր բաներ կա։ Այնտեղ հստակ երևում, ասենք Թութակի գերեզմանի քարը փոքր է, ասենք կատուինը միջին, middle-ը, բանը շնինը մեծ, հետո դոգ կա այնտեղ։ Երբ որ մի կենթանի էակ քո հետ ապրում է, դառնում է քո մասը, քո ընտանիքի մի մասը, ու երբ որ այդ կենթանի կյանքից հեռանում է, մի քիչ մարդը ոնց որ ինչ որ բան կորցնում է, իր մասը ոնց որ չլինի։ Դրա համար ստեղծել են այսպես կենթաների գերեզմանոց, ու էս էլ սա է արտահայտելու մի միջոց է, երբ որ կապ չունի Թութակ կլինի, շուն կլինի, ճագար կլինի։ Always in my heart, Mufin Սաղաթելյան։ Այդտեղ էլ կա հայ շունա էլի։ Հա, բայց չգիտեմ շունա թե չէ։ Կամ շունա կամ կատու կամ բան հեսա 10 տարեկան է ինչ որ always in my heart։ Ով միշտ իմ սրտում ես։ Նույնիսկ Ֆրեզնոյում իսկ կամ բամպերների մեջ հայկական բամպերներով դրոշ կա։ Լավ, ես ինչ ավտոյի բամպերա դե ասեք։ Это Мустанг. Ապրես։ Օրը, ո՞նց գիտես ապրես։ Ինչ խփեցի։ Չգիտեմ։ Գնա տեսեք։ Я постоянно про автомобили говорю, по-твоему, я не знаю, я даже дверь найду, если надо будет. Вот, Красавчик։ Камаро. Կարելի է տուն սարքել ես բանից, երկաթներից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, լավ եք։ Ինչ է կարես, քան հերձել եք, հա, այս ավտոները։ Այդքան բամպեր, ու գիտես ինչ է հետաքրքիր, այդքան բամպերների մեջ ինչ որ տեսնում են։ Համլետը բոլոր բամպերները գիտի որը որտեղ է։ Հերո եմ անում, զանգում են ուզում են, ասում ես 5 կալիբրա 4 բամպերն է, ամերիկոյնի։ Երեկոյան Համլետես տունն ենք լինելու, այդ ժամանակ արդեն կխոսենք, ընդհանուր բան, այսպես։ Ոայ։ Հայկական բամպեր։ Հա։ Համբր։ Հայաստանից գամփրներ են եկել։ Եվ որ իրանք հաճում են, ես ուզում եմ գրկեմ իրանց պաչեմ, որովհետև նախ շների համար ես խելագարվում եմ։ 10 րոպե լինի, իրանք Գերները կդառնան, այո։ Okay։ Արի։ Արի։ Երկրորդ հերթին էլ իրանք էլ են էլի յան։ Գամփր էս ինչ անել։ Բայց ինչ թախծոտ աշկեր ունի, չէ։ Արա, քի հայերի աշկերը միշտ թախծոտ ու հայկական շների աշկերն է թախծոտ։ Հատկությունն է։
Ну, по армянской традиции, с пустыми руками. Почему по армянской традиции? По человеческой традиции, Այո։ с пустыми руками нельзя приходить в гости. Ես առաջարկում եմ այսօր թոնրի խորոված անենք։ Քանի որ Չոբանյանների ընտանիքում շատ լավ թոնիր կա, ես գիտեմ։ Ну, Ինչ давай. կարծիք եք։ Միսի չացնենք թոնրի մեջ ու այդ հայկական ավանդույթը։ Ջան, միս ենք ուտելու ես։ Այո։ Ջան, Ուտելու ես։ Ասա հա։ Аса. Կայֆավատը կրնում արա, չեմ ջոգում։ Սա փչացրեց։ Թոնիրի համար sense բան կարող է վերցնել։ Սից կտորներ դրա։ А, вы грибы взяли? А, грибы тоже будем есть, да, сегодня? Ну да, я знаю, что ты любишь. Да, я люблю грибы, обожаю. Прекрасные грибы. Не галлюциногенные. Ребята, какие мы голодные, вы даже не представляете. Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև Maalesef, Suren. Abi, sağ ol gider. Nasıl iş böyle? Bari akmere. Bari. Elika. Elika? Bari. Mart bas չենք թողե։ Մինչև նախորդ պլանավորում էինք, որ պիտի գայինք Ֆրեզնո, ես ասացի դե հյուրանոց կգանք բան, համոն մի անգամից հյուրանոց։ Ոչ ես գժվել։ Ինչպես որ խոստացանք, այսօր անում ենք թոնրի խորոված։ Դու գալիս ես մի ընտանիք, որտեղ 7 երեխա կա, ուզում ես այդ ընտանիքի էներգետիկան, լիստուկացը, իրանց թեմաները անընդհատ եռում է, կյանքը եռում է։ Այս հարևանին փայ ենք անում, էլի, որ այդքան թոնիրի ծուխով Այս հարևանը ամերիկացի է։ ամերիկացի։ Լուրջ, իսկ կարանք դի նկարենք։ Փորձենք դե։ Okay, հիմա դասեն ինչ եք տալի էլի հարևանին, էտել է։ Չգիտեմ։ Օ, լավ էլ կուսոկներ եք տալի հարևանին, հա, փաստորեն։ Այս Գնացին, գարի։ Ես եմ գնում իրանց տալի։ Ah, կարամ ես տամ։ Sorry for smoke. And I this is Barbecue. this is barbecue for you. Yes. No. Sorry, it's perfect barbecue. This for you. Thank you. Thank you so Thank you too. Have a good night. Have a good night. Ինչ ասացին կրկնեցի ու տենց իրան թվաց թե ես անգլերեն տենց դու խոսում եմ էլի։ Վաու, սենց է։ Վաու։ Ես ձեր հարևանը շուն է։ Աբե դուրը ցեք շունը առաջինը մեզ դիմավորեց ոնց։ Երեխեք ջան, եկեք նա տաղուտ կանենք մեր հայկական ավանդության համաձայն փառք տանք Աստծուն։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս, շնորհակալ ենք հյուրերի համար Տեր Աստված, ողորմության համար մեր հանապազերի հացի համար Տեր Աստված, դու որ հիշենք աղքատներին է Տեր Աստված, կարիքավորներին է ամեն բանի մեջ քեզի փառք, պատիվ, գոհություն, ամեն։ Բարեխորշակ բոլորը շնորհ։ Այն Հնդկաստանից եկած ձուկը շատ լավն էր։ Շատ համեղ էր, շատ։ Այնքան դուրս եկավ պոմբանբինո, պոմբանո, գոլ պոմբենո, ինչ էր sense մի հատ ծուկ էր։ Չհասկացա, բայց շատ համով էր։ Լիլիթ ջան, Համլետ ջան, շատ շնորհակալություն մեզ տենց ջերմ ընդունության համար ու ես հույս ունեմ, որ դուք ինչ որ առիթ կգտնեք մեզ էլի հրավիրեք Ֆրեզնո։ Մենք մեծ հաճույքով կգանք։ Մի հատ խոսք ասма գիժը գնաց հարսանիք, ասեց ստեղ լավա քան թե մեր տանը։ Հիմա ես մենք ավելի ճիշտ այնքան լավ ենք մենք զգում ձեր տանը, որ այսօր մնալու ենք ձեր տանը։ Գլենդել գալիս են մեր մոտ, ասում եմ Ֆրեզնոյից Համլետին ճանաչում եք, չկա մարդ, որ ձեզ չճանաչի, այդ ո՞նց եղավ, այդ ինչ եք անում ստեղ, ինչով եք զբաղվում, ո՞նց է ստացվում։ Չգիտեմ։ Եվի գործի բնույթով նայած տենց ակտիվ չեմ ստեի կյանքի մեջ, ավելի շատ Ես չէ ասի, որ ակտիվ չես տեղի կյանքի մեջ։ բոլոր միջոցառումների մեջ դուր փակողը ինքն է, վերջին ինքն է դուրս գալիս ակտիվ
չի։ Ինքը հետևից Ինքը միշտ ամենտեղ կա, չէ, ամենտեղ կա ու միշտ բոլորի հետ պարտադիր շփումը։ Համլետ ջան, ես գիտեմ, որ դու նաև այդ մենակ այդպես այստեղ չես հայտնի, Հայաստանում ավելի շատ այսպես նախաձեռնություններ ես անում, բարեգործություններ, սիրտը ցավում է։ Ինչ ես անում։ Ինչ որ կարանք թե սահմանների ժողովրդին, թե զինվորներին ժամանակին գերմանական հովաշներ էինք ուղարկում, որ զինվորներին իմացան դիվերսիոն խումբը ուտեից է գալի։ Հիմա podcast մի ծրագիր կա, ու այդ ծրագրի մեծ թափ է հավաքում, արդեն զինվորների տեղ ռոբոտներ, podcast ինչ որ ձեռնարկվում է, ստացվում է։ Երբ ոնց ես հասցնում։ 7 երեխա, ամուսին, մամանա հետդ, ձեր տան սեղան այսքան մեծ, անընդհատ հյուրեր։ Առաջին 12 տարիներ դժվար է, որ մեծը սկսեց ինձ օգնել։ Հրանից հետո արդեն զորքս մեծ է։ Երբ որ սրտանց ես անում, ուրախանում ես, արածովը չես օգնում շատ։ Ես իմ ընտանիքի մեջ զգացել եմ, որ եկել է այն բանը, որ ասենք մինչև խոսքի 20 տարեկան ծնողներս են ինձ դաստիարակել ու հետո արդեն 20 տարեկանից հետո արդեն ծնողներն են սովորում իրանց երեխեքից։ Կա ինչ-որ տենց բան, որ դուք այդ էներգիան ստանում եք ու զգում եք ոնց ամեն օր, ամեն անգամ ոնց որ ձեր երեխեքը նոր ինֆորմացիա են ձեզ տալիս ու արդեն ոնց որ չեք ուզում եք դաստիարակեք, ոնց որ հասկանում եք, որ արդեն մեծ երեխա են։ Կա այդ բանը։ Մի հատ ուրիշ նյուանս էլ կա, որ ծնողների տարիքի հետ կապված, օրինակ 30-ից հետո վա ունեցած երեխեքին դու ավելի շատ այդ երեխուց էներգիա ես ստանում, քան տալիս ես։ Ով որ 30-ից հետո երեխա չի ունեցել, անպայման այդ լրիվ ուրիշ զգացողություն է, դա պարտադիր է։ Ամերիկայում դժվար է երեխա դաստիարակել։ Միշտ պետք է աչքդ վրան լինի, թե չէ, այդ կապ։ Երևակայ Ամերիկայում ավելի շատ են զբաղվում երեխեքի հետ, քան Հայաստան։ Ես նայում եմ ընդ ընկերներիս, շատ ժամանակ չեն դնում։ Այստեղ միշտ մեր հետ են, հայատ չկա որ իշնեն, տեղը չկա որ տենց այդան կտրվեն աշկից հետ հեռու, եթե աշխատում իրանց ընկերուները կան մեր տուն, մեր աշկի դեմ տնամ ովքեր են իր կողքի ընկերուները։ Սևական, չգիտեմ, ամերիկացի ընկերուհիներ բան ունեն, տես գալիս են, թե մենք մերոնցով ենք։ Հիմա Էլենը, որովհետև մեր երեխեք հայկական դպրոց են գնացել ու հայկական միջավայրի մեջ շատ ավելի հայ են ընկերներ, բայց հիմա համալսարանը արդեն սկսել է օտար ընկերուհիներ ունի։ Կակրած չինացի ունի, անցած օրը մեր տունն է, շատ լավ աղջիկ էր, հա։ Ես գիտեմ, որ մեկն ու մեկը Մազերատի է քշում, ո՞ր մեկն է քշում։ Էլի մի օպե, ով է Մազերատի քշում դու։ Այդ Մազերատի կլապի տեղը գիտես։ Մենակ անկերտած։ Մեզ է դերոկե։ Բայց ինչ Չէ լավ արդեն ասել է կփչանա որ էդ իսխնեմ, սո չեմ ուզում փչան։ Դու գիտես ես փչանը։ Մենակ մի անգամ եմ փորձել։ Իրա շորնայել է։ չէ, ուրա։ Բան Մի արա։ Միա։ Okay, դե ինչ է Ամերիկայում ավտո է էլի տանը մարկետից բեկետ բան, բայց Մազերատին ուրիշ ձև։ կապ չունի։ Չէ, Բայց ասենք ուրիշ դու քշել ես, ես քշել եմ այդ Մազերատին։ Այդ հենց այդ Մազերատին։ հենց դու չեմ քշում։ Ապեր որ դու քշես, այդ այից Բան, բեկե։ պրոստը մի հատ կռուգ անեմ ու դենց YouTube-ով տենեմ որ ես Մազերատի եմ։ Պարոն Չոբանյանին պետք է հարցնեմ։ Պարոն Չոբանյան, թույլ եք տալի։ Դեղը ցույց կտաս մի հատ թող ախելա։ Թույլ եք տալի ես YouTube-ում լավ զգամ ինձ էլի Մազերատի։ Մենակ YouTube-ով, ապեր։ Դու թե չէ առիթավորվում ես, մենակ YouTube-ով։ Այդ եմ ասում էլի։ Իսկ 50000 view կա ավակի հա։ Ապեր պետք է խփես պատի որ դրած։ Չո եթե ուզում ես 50000 հավաքի չոտքի տանենք մի բան անենք այդ։ Հանգիստ։ Վաու։ Էրիկա։ Ինչու է գերազանցում արագությունը։ Չէ, ապե տեսնան ուրիշ է ապե։ Մենք այն թիմն ենք, որ ձեր երազանքը կդարձնի իրականություն։ Միտք, դիզայն, ոճ ու պրոֆեսիոնալիզմ։ Ամեն մի գիծ, ամեն մի լուծում մեր թիմի կողմից մտածված է։ Հաստատված ու ստորագրված որակի երաշխիքով։
մնում է կառուցել։ Next Gen Vision, ճարտարապետական արվեստ։ Browser, մազերի հարդարման պրոֆեսիոնալ կոսմետիկ միջոցներ տղամարդկանց համար։ Այս հաղորդումը շատ հետաքրքիր էր իմ համար, շատ բան իմացա ու շատ հետաքրքիր բաներ իմացա։ Ես ինձ զգացի Հայաստանում։ Ինձ զգացի տանը։ Թող հայերը լավ ապրեն։ Թող հայերը իրար սիրեն, թող իրար հարգեն, թող իրար այդ Facebook-ի մեջի կոմենտներից միլիոն կիլոմետր հեռու լինեն։ Սիրեք իրար, այսքան բան։ Սիրտս ցավում է հայերի համար, ինչ ուղերձ անեմ։ Ու չեմ կարա, նայեմ ինչ ասեմ, ասում սիրեք իրար, սիրեք իրար։ Այդ է մեզ փրկելու, ուրիշ բան չկա փրկելու, ոչ փող, ոչ փառք, ոչ Ամերիկա, ոչ Ռուսաստան։ Մեզ փրկելու է մեր սերը մեկս մյուսի հանդեպ։ Շատ մերսի ձեզ, որ նայեցիք այս վլոգը։ Մենք գնում ենք դալշը։ Չմոռանաք լայք մեջ անեք, մնացեք մեզ հետ, դիցվեք այս վիդեոյով բոլոր ձեր մտերիմների հետ, միգուցե ինչ-որ մեկին հետաքրքիր կլինի։ Գնացինք։ Հաջող։